Եթե մենք հասնենք նրան, որ հակառակ կողմը ընդունի, որ սահմանազատման պրոցեսը անխուսափելիորեն պետք է իրացվի, որպեսզի մեր փոխվարչապետը կարողանա այդ կետը ֆիքսի, այդտեղից մենք կհստակեցնենք այդ կետից սկսած հաջորդ կետերը ոնց պետքա մենք ամրացնենք եւ դիրություն անենք։ Ինչու է հենց թողուս Ղազախ այդ հատվածը ընտրվել Ադրբեջան այդ մասին էր խոսել, որ այդտեղից պետք է սկսեն։ Ինչ է կենտրոնացել դրա վրա։ Այդ կետից սկսեն, մենք էլ այդ կետերից կպաշտպանենք, ինչա ձեր ասած։ Պարոն Քոչյան, իսկ Ալիևիայի ռետորաբանության փոփոխությունը նախընտրական դրամատուրգների հետ կապ ունի Ադրբեջանում։ Դուք կարծացել եք։ Ինչո՞ւ այսպես ասած 24 թվականի իմ հորոսկոպը։ Ժողովուրդ հերթը գրել էր, որ ես, քանի որ եւ ամսով եւ տարով ցլի տարի եմ ծնվել, կարմիր գույնից սենց ինչ որ բան եմ լինում, բայց այս անգամ ես իրենց չեմ ուրախացնի, նորմալ կարող եք մտածնել։ Նույնիսկ 5-րդ ալիքի կարմիր գույնը, ասեք ձեր հարցը։ Մի քանի կարմիր գույն կան։ Դե ես կերոանցած եի 5-ի վրա։ Բայց նախընտրական դրամատուրգների հետ կապ ունի Ադրբեջանում Ալիևի այս ռետորաբանության փոփոխությունը։ Շատ հնարավոր է։ Շատ ճիշտ մեխինակ իհարկե։ Այսինքն լուրջ այսպես նպատակադրումներ չկա։ Լուրջը մենք պետք է լինենք, նրա ամեն ասացին մենք պետք է լուրջ վերաբերվենք։ Հիմա ասում եք կամ պետք է։ Եթե ասում է, ուրեմն պետք է լուրջ վերաբերվենք։ Իսկ ի՞նչ է նշանակում, եթե նույնիսկ ասում է իր ներքին լասարանի համար, էլի պետք է լուրջ վերաբերվենք, որովհետև մեր խնդիրը, մեր երկրի ամրությունները ամրապնդելը ու ուժեղացնելը պետք է։ Ասում եմ առանց մաքսային վերահսկողության, առանց որևէ խոչընդոտի մենք Ադրբեջանից պետք է Ադրբեջան գնանք Հայաստանի տարածքով, վերջ, զանգի մեղրիով ընդ որում։ Ու եթե ոչ, ասում եմ, ոչ։ Բայց հիշում եք Լաչինի միջազգային կորասակետ դրեց։ Ինքը մաքսակետ, բայց դուք գիտեք ինչ լավ, ո՞տ ենք հարաբերական հարցը։ Հələ հարցը, երբ որ մեր համար ինքը ո՞տը պատկերացնում է, բա որ սկսվի, բա որ ո՞տ լինի իրենց համար։ Դրա համար խաղությամբ ապրել ամենաճիշտն է, որտեղ այսօր աշխարհը ինչքան էլ կռվում է, վերջում կռվում է խաղության համար։ Ուկրաինա, Իսրայել, վերջում պետք է կռվի մի օր ավարտվի, եւ որպեսզի այդ կռիվը երբեք չսկսվի, եկեք մեր պետության հիմքերը ամրացնենք եւ ոչ թե ամեն մի առիթից սկսենք պաշտոնակությունների ուղղությամբ կենտրոնանալ, այլ այդ ամրությունները ամրացնելու ուղղությամբ։ Այդ եթե թերանանք, բոլորիս պետք է մեր ժողովուրդը ընտրությունների միջոցով փոխի։ Գնանք, բայց պարոն Քոչարյան, երբ որ դպրոցներում մի երկու կախիչ հարց ու շիտակ էր փակցված, Նիկոլ Փաշինյանը մի քանի հոգու աշխատանքից ազատեց, բայց բանակում տեղ են ունենում մահվան դեպքեր խաղաղ հանգամանքներում եւ քաղաքական ղեկավարությունը բանակի պատասխանատվության դուք երկու սխալ փուլ տվեցիք՝ խաղաղ պայմաններ եւ բանակում տեղ ունեցող դեպքեր եւ դպրոցի հետ համատեցիք։ Դպրոցը եւ բանակի ծառուսը դա տարբեր բաներ են։ Մի խառնակ դա։ Ինչ հավերաբերում որ Փաշինյանը շատ բուրըն արձագանքեց այդ թերություններին, որտեվ դուք շատ լավ տեսնում եք, որ կառավարությունը թե իր ծրագրով, թե մոտոցումներով ինչքան կարևորություն ատալի քրթությանը եւ այն ներդրումներին, որ անում է այդ բնակավարում, դինի մանկապարտեզ թե դպրոց։ Ես շատ լավ հասկանում եմ Փաշինյանի այդ էմոցիաները, որովհետեւ ինքը պատկերացնում էր, որ այդքան միջոցներ որ դրվում է, ինքը երբ որ պետք է գնա այնտեղ տեսնի, պետք է տեսնի անթերի բան։ Ես հիմա էլի ասեմ, կասեք, էլի պաշտպանության գերապաշտպանական գերատեսչությանը այդպես առանձնակի եմ նայում։ Երբ որ սեպտեմբերի 23-ին ամտակցության խորհրդի մշտական անդամների հետ մենք եղանք մեր առաջին, հա, բացվող ամրաշինական կառույցներում, այնտեղ ոնց որ թե ոչ մեկը թերություն չտեսավ։ Այնտեղ կար միայն հպարտություն եւ ամրության զգացում։ Դուք էլ մի օր կգնաք տեսնեք, բայց դրանք մի հատը չեն։ Դրանք տասնյակներ են։ Ինչի՞ ընդդիմությունն էլ եղել։ Ես զարմանում եմ, որ ընդդիմության խմբակցության ղեկավարը, որ եղել է, ինչի՞ երկու բառ չի ասում իր տեսածի մասին։ Սեյան Օհանյան։ Այո։ Պարոն Քոչյան, այս դեպքի ուղակի հանրությունը, երբ որ տեսնում է, որ ոչ մարտական պայմաններ։ Հանրությունը ձեր աչքերով էլ է տեսնում։ Այո, ոչ մարտական պայմաններ։ Բայց եղեք այդ աչքերը մի քիչ պարս ցուստում կամ զոհվում։ Շատ վատ է։ Բայց ուզում է տեսնի ով է պատասխանատու դրա համար, ուզում է տեսնի որևէ պատասխանատու։ Հիմա ես չեմ պատասխանի, որ գիտեք ինչ, գնանք մեր հասարակության արատների մեջ փնտրենք, իհարկե բանակում պատասխանատվությունը կրում է հրամատարություն։ Բան չասեցի։ Բայց այն երկու դեպքերը, որոնք մեկ օրվա ընթացքում տեղի ունեցան, երկու տարբեր դեպքեր են, բայց զոհը սպայակազմն է։ Հիմա սպան նախատեսված է կանխելու նման դրսևորումները, զինվորը չի կարա սպայի նկատմամբ ուժ գիրառելու ցանկություն ունենա։ Չի կարա այդպես բան լինի։ Եթե եղել է, ուրեմն պետք է այստեղ խորը լուրջ ուսումնասիրություն արվի, բայց այդ ուսումնասիրությունը մեզ տարել են դեպի կրթահամալիր։ Իսկ եթե բնութ տարել են մեր ուսումնական բրիգադներ։ Դուք ո՞ր ալիքի ցուկ։ Դե խնդրում եմ էլի, երբ որ չեմ ավարտել, ինչի՞ քարծ եք դարձել։
Չէ, ուզում ասեմ կրթավարի, մեր ուսումնական բրիգադը, մեր սերժանտական դպրոցը, վաղ երբ որ մեր սերժանտները այդ որակներով կհամալրեն զինված ուժերը, համոզված են, որ ԵԱՊՍ կփոխվի նաև նման հարաբերությունները։ Այսինքն կարող ենք եզրակ ասեմ, որ նախորդ տարիներին այն կրթությունը չեն ստացել եւ այն որակյալ սպաներ չեն։ Ոչ թե կարող ենք ասել նույնիսկ, որ կրթություն չեն ստացել, որտեղ եղել են տարիներ, որ Վազգեն Սարգսյան դիմելու ցանկությունը ցելուն մատերի վրա հաշված դիմորդներ։ Պարոն Քոչարյան, ուղղություն, հիմա որ Մոնտե Մելքոնյանում Սուրեն Պապիկյանի ընկերը նշանակվեց տնօրենի պաշտոնակատար, հիմա այնտեղից հիանալի կադրեր են դուրս գալու։ Մյուս անգամ ես խոստանում եմ քեզ, իմ հետ տանեմ Մոնտե Մելքոնյան, որտեղ 259-ը մենք սովորողներ ունենք, բուն հարցին, եւ քեզ կթողեմ մեկ շաբաթ այդ ուսանողների հետ այդ վարժանքներին մասնակցելու։ Շնորհակալություն։ Վարչապետը պետք է խիստ արձագանքի բալիևին, եթե ասեմ, վարչապետը պետք է համարվի խիստ պատասխան տա, բայց ինչի՞ է սա կառավարչանի ստանդարտը։ Եթե նույնիսկ ոչ մեկը խիստ պատասխան չտա, անպայման խիստ պատասխան տվողներ կլինեն։ Մի մտահոգեք, դուք կտաք, եթե մարդ Գուրգեն Մելքոնյանին խնդրենք պատասխան տալու։ Ալիևի մակարդակին համարժեք մակարդակ պիտի պատասխանի։ Ես կարծում եմ, եթե դա կարիք լինի, մտածեք, անպայման պատասխաններ կլինեն։ Բայց այստեղ ես ավելի խորքային բաների մասին խոսի այդ պատասխանի փոխարեն, եւ ես տողատակերը շատ ավելի բացված կունեմ, քան ցե դուք պատկերացնում եք։ Շնորհակալություն։